будет создан общий Շուտով կլրանա Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության 1 տարին, սակայն առ այսօր հայաստանյան ընկերությունները չեն կարողանում մասնակցել միության մյուս անդամ երկրների պետգնումների մրցույթներին։ Այսօր գործարարների հետ հանդիպմանը հայտարարեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը։ Բազմաթիվ հայկական ընկերություններ այսօր շահագրգռված են մասնակցելու ԵՏՄ տարածքում պետական գնումների մրցույթներին, ցավոք հայկական ընկերությունները չեն կարողանում մասնակցել մի շարք ընթացակարգային խնդիրների պատճառով, այս ուղղությամբ մեր հանձնաժողովը ակտիվ աշխատանքներ է իրականացնում ԵՏՄ գործընկերների հետ։ Ընդմիջմանը Շաբայանից հետաքրքրվեցինք, որոնք են այդ ընթացակարգային խնդիրները։ Առաջին և ամենակարևոր խնդիրը կապված է էլեկտրոնային ստորագրությունների հետ, քանի որ ԵՏՄ անդամ պետությունների տարածքում պետական գնումները էլեկտրոնային եղանակով են իրականացվում, մասնավորապես Ռուսաստանում, Ղազախստանում։ Վերջերս Ռուսաստանի գյուղատնտեսության նախարարությունը պատրաստել էր կառավարության որոշման նախագիծ, ըստ որի պետք է սահմանափակվեն ներկրվող պարենամթերքի պետական գնումները և առաջնությունը տրվելու է ռուսաստանյան արտադրողներին։ Խոսքը նախ և առաջ վերաբերում է ներկրվող մսամթերքին, ձկնեղենին ու կաթնամթերքին։ Նախագծի հրապարակումից հետո նոյեմբերի 5-ին Ինտերֆաքս լրատվական գործակալությունը տարածեց Ռուսաստանի կոնյակ արտադրողների միության Սոյուզ կոնյակի ղեկավար Վալերի Պարֆյոնովի նամակը ուղղված այդ երկրի գյուղատնտեսության նախարարությանը, որում առաջարկվում էր արգելել Ռուսաստան ներմուծվող կոնյակի պետգնումները։ Շաբայանին խնդրեցինք արձագանքել, չէ՞ որ բազմիցս նշվել է, որ ԵՏՄ-ում հավասար պայմաններ են լինելու բոլոր անդամ երկրների տնտեսվարողների համար։ Այդ հայտարարությունը տեղյակ չեմ կարող պատասխանել, ուսումնասիրենք, արձագանքենք։ Շաբայանիս 1 տարի է գրեթե անցել ԵՏՄ-ին մեր անդամակցությանը, մի փոքր տարօրինակ չի, որ նման ընթացակարգային հարցերով հայ պատճառով հայ գործարարները չեն կարողանում մասնակցել պետական գնումներին։ Հայ գործարարները կարող են մասնակցել պետական գնումներին այլ ճանապարհներով, հայկական ընկերությունները կարող են մասնավորապես ներկայացուցչություններ ունենալ, դուստր ընկերություններ ունենալ այդ երկրների տարածքներում եւ այդ ճանապարհով մասնակցել պետական գնումների մրցույթներին։ Այնուհանդերձ մենք այս ճանապարհով ցանկանում ենք առավել բարենպաստ պայմաններ ստեղծել հայկական ընկերությունների համար, որ հայկական ընկերությունները ոչ թե լրացուցիչ ծախսեր կատարեն, ներկայացուցչություններ կամ դուստր ընկերություններ հիմնեն, այլ Հայաստանի տարածքից իրանց աշխատանքի վայրից ռուս, ղազախ գործարարների նման կարողանան միաժամանակ մասնակցել այդ մրցույթներին։ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը ասաց, թե հայաստանցի գործարարի համար դժվար է, օրինակ, ռուսական շուկայում պետգնման պատվեր ստանալ, որովհետև խնդիրներ են ծագում ծավալների ապահովման, որակի ստանդարտների և նրանց չինովնիկության հետ հարաբերվելու ժամանակ։ Տեխնիկական կանոնակարգերի իմաստով կամաց-կամաց մեր ինտեգրացումը կտանա նրան, որ 1-2 տարի հետո մենք ունենանք հավասար պայմաններ Ղազախի, ռուսի, բելոռուսի և ղրղզի հետ։ Հիմա որոշակի անցումային էտապ է, որը բերում է նրան, որ պետք է գործարարը սովորի, հասկանա, իսկ խնդիրը ավելի շատ կազմակերպչական բնույթի է, ոչ թե ինչ-որ խարդավանքներ, որոնք գալիս են դրսից։